Կանխիկ գործարքները սահմանափակող պետությունում տանը բարձի տակ կամ չհրկի զբող պահարանում փող պահելը որևէ կերպ սահմանափակված չէ, եւ Հայաստանի բազմաթիվ պաշտոնյաներ ավելի շատ վստահում են իրենց պահարաններին, քան բանկային համակարգին։ Այդպիսի քիչ չէ նաեւ դատական իշխանության կազմում։ Ինչու են դատավորներն իրենց 100 հազարավոր դոլարները գերադասում պահել կանխիկ, ինչ ռիսկեր է պարունակում կանխիկը եւ արդյոք հնարավոր է այն վերահսկել։ Factor TV-ին ուսումնասիրել է 200 դատավորների ու նրանց ընտանիքի անդամների գույքի եւ եկամուտների հայտարարագրերն ու առանձնացրել կանխիկով առավել մեծ գումարներ պահողներին։ X պահի մեր երկրում կանխիկ գումար ընդհանրապես պետքա չլինի։ Եթե կանխիկ չլինի, կանխիկ գումարի շրջանառությունը ընդհանրապես զրոյանա, դրանով մենք կոռուպցիայի դեմ պայքարի հարցն ենք լուծում առանց աղմուկ աղաղակների։ Մինչ կգա այդ X-պահը, արդարադատություն կերտողներից շատերն իրենց ֆինանսական միջոցների մեծ մասը կանխիկ են պահում։ Ներկայացնենք արձան գումար պահողների top 20-ը։ Ընդհանուր ծավալային համեմատություն իրականացնելու նպատակով դատավորների հայտարարագրած արտաժույթը վերածել են դոլարի եւ դրամի կենտրոնական բանկի հաշվարկային փոխարժեքով։ Արտուր Գաբրիելյան 2003 թվականից մինչ օրս Երևանում առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր է։ 2023 թվականի տարեկան հայտարարագրում նշել է 17 միլիոն դրամ եւ 55000 դոլար կանխիկ գումար։ Կինը Լիլիթ Գաբրիելյանն ունեցել է 33 միլիոն դրամ եւ 4500 դոլար։ Նույն հասցեում գրանցված մայրը Դիանա Գաբրիելյանը 70 միլիոն դրամ կանխիկ գումար է հայտարարագրել։ Տղան Էդիկ Գաբրիելյանը, որնի դեպքնչական կոմիտեում քննիչ է, նշել է 8.8 միլիոն դրամ եւ 33000 դոլար։ Վերջինիս կինը Անահիտ Բադալյանը 6 միլիոն դրամ եւ 41000 դոլար։ Գաբրիելյանների ընտանեկան կանխիկը ստացվում է մոտ 186.6 միլիոն դրամ կամ մոտ 481000 դոլար։ Տաթևիկ Ստեփանյան դատավոր է 2014 թվականից Երևանի առաջին Ատյանում։ 2023 թվականի համար հայտարարագրել է 55 միլիոն դրամ եւ 21000 դոլար։ Ամուսինը Արման Հովսեփյանը թեև անցած տարիներին աշխատավարձ չի հայտարարագրել, սակայն զգալի նվիրատվություններ է ստացել եւ ավելացրել է իր կանխիկ միջոցները։ 2020 թվականին ունեցել է 3.5 միլիոն դրամ եւ 157000 դոլար, իսկ 2023-ին 15 միլիոն դրամ եւ 278000 դոլար։ Դատավորի ամուսինն այս տարիներին զգալի միջոցներ է ստացել որպես նվիրատվություն՝ 5 տարբեր անձանցից ընդհանուր 81300 դոլար եւ երկու արտասահմանյան ընկերություններից A2Z եւ Petlox ընդհանուր գրեթե 100000 դոլար։ Նվիրատվությունների առիթը հայտարարագրում չի երևում եւ հասանելի չէ շարքային քաղաքացիներին։ Այսպիսով Տաթևիկ Ստեփանյանի ընտանեկան կանխիկն ընդհանուր շուրջ 186 միլիոն դրամ է կամ մոտ 479000 դոլար։ Մարինա Տաշչյան 2019 թվականից Երևան քաղաքի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր է։ 2023 թվականի համար նա հայտարարագրել է 14 միլիոն դրամ, 235000 դոլար եւ 9000 եվրո կանխիկ գումար։ Դատավորի ամուսինը Արմեն Սարգսյանը, որ ՃՈ հաշվառման քննական եւ տրանսպորտային միջոցների տեխնիկական փորձակնության բաժնի պետն է, կանխիկ ունի 22 միլիոն դրամ, այսինքն Մարինա Տաշչյանի ընտանեկան կանխիկը մոտ 131 միլիոն դրամ է կամ մոտ 38000 դոլար։ Գրիգորի Վարդանյան դատավոր է 2016 թվականից։ Երևանի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր է նշանակվել 2018-ի հունիսին։ Կանխիկ հայտարարագրել է 76.1 միլիոն դրամ, 60000 դոլար եւ 40000 եվրո։ Վարդանյանի կինը Մարիամ Սեթրակյանը կանխիկ ունեցել է 4.5 միլիոն դրամ, 11000 դոլար եւ 4000 եվրո։ Այսպիսով Գրիգոր Վարդանյանի ընտանեկան կանխիկը մոտ 127 միլիոն դրամ է կամ մոտ 327.3 հազար դոլար։ Աշոտ Հովանիսյան դատավոր է նշանակվել 2021 թվականի սեպտեմբերին Սյունիքում, իսկ երկու ամիս անց նոյեմբերից տեղափոխվել է պաշտոնավարելու Երևանի առաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարան։ 2023 թվականի համար նա հայտարարագրել է 22 միլիոն դրամ, 108000 դոլար եւ 16.3 հազար եվրո կանխիկ գումար։ Կինը Սյուզաննա Հովանիսյանը նույնպես զգալի կանխիկ է ունեցել՝ 17.5 միլիոն դրամ, 68.5 հազար դոլար եւ 1 միլիոն ռուբլի։ Այսինքն Հովանիսյանների ընտանեկան կանխիկը գրեթե 116 միլիոն դրամ է, կամ մոտ 299 հազար դոլար։
Կարեն Գևորգյան, դատավոր է դարձել 2021 թվականին և մինչ օրս աշխատում է վերաքննիչ վարչական դատարանում։ 2023 թվականին կանխիկ ունեցել է 28.5 միլիոն դրամ, 160 000 դոլար և 9000 եվրո։ Կինա Լուսինե Սարգսյանը, թեև չի աշխատում, կանխիկ ունեցել է 9.4 միլիոն դրամ, 11.5 000 դոլար և 4200 եվրո։ Այսինքն, Կարեն Գևորգյանի ընտանեկան կանխիկը մոտ 110 միլիոն դրամ է, կամ մոտ 283.5 000 դոլար։ Կարեն Ավետիսյան, դատավոր է 2009 թվականից, 2018-ի հունվարից վերաքննիչ վարչական դատարանի դատավոր է, 2023-ին ունեցել է 33.5 միլիոն դրամ և 121 000 դոլար, որից 113 000 դոլարը նվեր է ստացել Մհեր Դավիթի Թամրազյանից։ Ըստ ընտրողների ռեգիստրի ներկայում Հայաստանում նման անունով 1 անձ կա, և նա այդ նվիրատվության ժամանակ 24 տարեկան է եղել։ Հայտարարագրում նվիրատվության առիթը նշված չէ։ Ավետիսյանի կինը Դիանա Թամրազյանը 2020-ին հայտարարագրել է 125 000 դոլար կանխիկ, իսկ 2021-ից 23 թվականներին նշել է միայն 50 000 դոլար, թեև եկամուտ այդ ընթացքում չի հայտարարագրել։ 2021 թվականին ամուսինները 76 միլիոն դրամ են ծախսել Արաբկիրում և Վահագնի Թաղամասում հողամասեր ձեռքբերելու համար։ Այսպիսով Կարեն Ավետիսյանի ընտանեկան կանխիկը մոտ 99.8 միլիոն դրամ է, կամ մոտ 257 000 դոլար։ Արգիշտի Ղազարյան, դատավոր է 2005 թվականից, 2023-ին նշանակվել է վարչական դատարանի նախագահ, 2023-ի տարեսկզբի դրությամբ ունեցել է 300 000 դոլար կանխիկ գումար, որը տարեվերջին դարձել է 250 000 դոլար։ Տարվա ընթացքում դատավորը որևէ խոշոր ծախս չի կատարել։ Ղազարյանի կինը Աստղիկ Մազմանյանը նոտար է, վերջին 3 տարիներին կանխիկ որևէ գումար չի հայտարարագրել։ Ստացվում է, դատավոր Ղազարյանի ընտանեկան կանխիկը մոտ 97 միլիոն դրամ է, կամ 250 000 դոլար։ Ռուբեն Բունյաթյան, դատավոր է 2011 թվականից Երևանի առաջին ատյանում, 2023-ի հայտարարագրում նշել է մոտ 49.4 միլիոն դրամ և 55 000 դոլար կանխիկ, Բունյաթյանի կինը Նադեժդա Բաղրամյանը ունեցել է 4 միլիոն դրամ և 34 000 դոլար կանխիկ, այսինքն դատավոր Բունյաթյանի ընտանեկան կանխիկը մոտ 88 միլիոն դրամ է, կամ մոտ 227 000 դոլար։ Վազգեն Ռշտունի, դատավոր է 2008 թվականից, 2014 թվականից վերաքննիչ քրեական դատարանի դատավոր է, 2023-ին հայտարարագրել է 54 միլիոն դրամ և 44 000 դոլար կանխիկ, ընդհանուր ստացվում է 71 միլիոն դրամ կամ մոտ 183 000 դոլար։ Ռաֆիկ Խանդանյան, դատավոր է 2013 թվականից, 2022-ի նոյեմբերից վերաքննիչ վարչական դատարանի դատավոր է, Խանդանյանը Երևանի նախկին քաղաքապետ, տրանսպորտի և կապի նախկին նախարար Գագիկ Բեկլարյանի փեսան է, 2023-ին կանխիկ ունեցել է 35 միլիոն դրամ, 67 000 դոլար և 21 000 եվրո, կինը Նատելա Բեկլարյանը կանխիկ դրամ չունի, ընդհանուր ստացվում է մոտ 70 միլիոն դրամ կամ մոտ 180.4 դոլար։ Դատավոր Արման Օհանյանի ընտանեկան կանխիկը 69 միլիոն դրամ է կամ 179 000 դոլար։ Արման Թովմասյանի ընտանեկան կանխիկը մոտ 65 միլիոն դրամ կամ 167.5 000 դոլար։ Ավագ Գաբրելյանի ընտանեկան կանխիկը 64.5 միլիոն դրամ կամ մոտ 166 000 դոլար։ Էդգար Սեթրակյանի ընտանեկան կանխիկը մոտ 61 միլիոն դրամ կամ 158 000 դոլար։ Սարգիս Երիցյանի ընտանեկան կանխիկը մոտ 54 միլիոն դրամ կամ 138 000 դոլար, Ռուստամ Մահմուդյանի ընտանեկան կանխիկը 47.5 միլիոն դրամ կամ մոտ 122 000 դոլար, Անի Մխիթարյանի ընտանեկան կանխիկը 41 միլիոն դրամ կամ մոտ 106 000 դոլար, դատավոր Արմեն Դանիելյանի ընտանեկան կանխիկը 38 միլիոն դրամ կամ մոտ 98 000 դոլար է։ Դատավորներից փորձել ենք պարզել, որն է այս ծավալի կանխիկ գումարների ծագման աղբյուրը և ինչու են այդքան փողը կանխիկ պահում։ Վերը թվարկված երկու տասնյակ դատավորներից Ֆակտոր TV-ի հարցուներին պատասխանել է միայն 7-ը՝ Արման Օհանյանը, Կարեն Գևորգյանը, Ավագ Գաբրելյանը, Արման Թովմասյանը, Կարեն Ավետիսյանը, Ռաֆիկ Խանդանյանը և Սամվել Գրիգորյանը։ Նրանք գրեթե միաբերան նշել են, թե հայտարարագրված դրամական միջոցների ծագման աղբյուրները նշված են հայտարարագրերում, դրանց վերաբերյալ հիմնավորումները և իրավահաստատող փաստաթղթերը ներկայացվել են կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, իսկ կանխիկ են պահում, քանզի իրենց սեփականությունն է և իրենց կամքն է, ինչպես տնօրինել այն։ Սակայն նկատենք, որ հայտարարագրերում ծագման աղբյուրների մասին տեղեկությունները հրապարակային չեն։
Ավագ Գաբրելյանն իր պատասխանում նաև նշել է, որ մինչ դատավոր նշանակվելն է տիրապետել դրամական միջոցների գերակշիռ մասին, որոնք առաջացել են իր խնայողությունների և ընտանիքի անդամների կողմից նվիրատվությունների արդյունքում։ Մասնավորապես հայրը Արտուր Գաբրելյանը ավտոբեռնիչ բաց բաժնետիրական ընկերության խոշոր բաժնետեր է եղել։ 2004 թվականին իր բաժնեմասը վաճառել է Արարատ Գրիգորյանին, իսկ ստացված դրամական միջոցներից նվիրել է նաև իրեն։ Բացի այդ, Ռուսաստանի Սանկտպետերբուրգ քաղաքում մինչև 2004 թվականն ունեցել են ընտանեկան բիզնես ու բնակարան, որոնք վաճառվել են 2004 թվականին և ստացված դրամական միջոցներից հայրը կրկին նվիրել է նաև իրեն։ Արման Թովմասյանն էլ նշել է, որ այդ գումարները հիմնականում ունեցել է մինչ դատավորի պաշտոն ստանձնելը։ Բարձրագույն դատական խորհրդին դատավորների կանխիկ միջոցների ծավալներն ըստեղության չի հետաքրքրում։ Ֆակտոր TV-ի հարցմանը, թե կառույցն ինչ դիրքորոշում ունի դատավորների կողմից մեծածավալ, օրինակ տասնյակ հազարավոր դոլարներ կանխիկ հայտարարագրելու կապակցությամբ, ԲԴԽ-ից պատասխանել են։ Բարձրագույն դատական խորհուրդը կարևորում է դրանց օրենքով սահմանված պարտադիր ընթացակարգին և պայմաններին համապատասխան լինելու հանգամանքը։ Դատավորների հայտարարագրած դրամական միջոցների, այդ թվում կանխիկի տվյալները, վերլուծում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Ֆակտոր TV-ի հարցմանն ի պատասխան հանձնաժողովից հայտնել են, որ անհամապատասխանություն հայտնաբերելու դեպքում պարզաբանումներ են հայցում հայտարարատուներից։ Հանձնաժողովը հատուկ ուշադրություն է դարձնում կանխիկ դրամական միջոցների հայտարարագրման և տնօրինման դեպքերին և դրամական միջոցների ծագման առաջնային աղբյուրներին։ Միաժամանակ դրամական միջոցների կանխիկ տնօրինումը համադրված դրանց ծագման աղբյուրի կամ այլ տվյալների հետ հանձնաժողովի կողմից դիտարկվում է որպես ռիսկային ցուցիչ, և հանձնաժողովը հայտարարատուներին առաջարկում է տնօրինել անկանխիկ եղանակով։ Չնայած հանձնաժողովի այս առաջարկին, դատավորների գերակշիռ մասը խնայողությունների մեծ մասը կանխիկ է պահում։ Ես կարծում եմ, որ խելամիտ է ինչ-որ չափով կանխիկ ունենալը պորտֆելի կառավարման տեսանկյունից, որովհետև ինքը քեզ հնարավորություններ է տալի որոշակի դիվերսիֆիկացնել ռիսկերը, բայց եթե քո մոտ գերակշիռ մասը քո խնայողությունների կանխիկ է, այդ իմ ասած թեմային չի վերաբերում, այդ ինչ-որ ուրիշ բաներին է վերաբերում։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի տնօրեն Սոնա Այվազյանի դիտարկմամբ պաշտոնյաների դեպքում կանխիկի առկայությունն ինքնին պետք է հարցականի տակ դրվի և պետք է գնալ դրա հետքերով հասկանալու, որտեղից է այն գոյացել։ Կանխիկ գումարը համարվում է բավական խոցելի կոռուպցիայի տեսանկյունից, և դա է պատճառը, որ կոռուպցիայի դեմ պայքարում շատ կարևորվում է կաշառքների փոխանցման ամենահարմար և ամենաընդունված տարբերակը, դա հենց կանխիկի փոխանցումն է, դրա համար բնականաբար այդպիսի կասկածներ կարող են ծագել, պարտում են ոչինչ չլինի այդ կանխիկի առհասարակ արգելումը և հայտարարագրումը դրանց պարզապես բացառումը։ Երբեմն լինում է, որ այդ գումարները պարզապես գրվում են ուղղակի որպես այդպիսին, որպիսի հետագայում ինչ-որ գործակներ արվեն և դրանով արդարացվի, կամ միգուցե ժամանակին ստացել են ինչ-ինչ եղանակներով և դրանք պարզապես ֆիքսվում են, որ վաղը միսօր գույք ենթադրենք գնեն, հասկանալին, թե գույքի գումարը որտեղից է գոյացել, եթե դա ոչ իր աշխատավարձի հաշվին է։ Կանխիկի գոյությունը, մեծ չափով կանխիկի գոյությունը, կարծեմ պետք է իրավապահ համակարգի ուշադրության առարկա դառնում բոլոր պաշտոնյաների դեպքում։ Ֆակտոր TV-ն դատախազությունից հետաքրքրվել է, Հայաստանի իրավապահ մարմինները երբևէ քննել կամ քննում են դատավորների ունեցած խոշոր կանխիկ գումարների հետ կապված գործեր։ Պատասխանը հակիրճ էր։ Դատախազությունում դատավորների ունեցած կանխիկ գումարների հետ կապված քրեական վարույթների վերաբերյալ առանձին մշակված տեղեկատվություն առկա չէ։ Հելսինկյան ասոցիացիայի նախագահ իրավապաշտպան Նինա Կարապետյանցի կարծիքով կանխիկը միշտ ռիսկ է պարունակում։ Հայկական բանկադրամի մեջ, որ ասում է, այսքանը որ ցույցատվել, բայց ինչքանը ցույց չի տվել կանխիկներից, որտեվ կանխիկը շատ ավելի հեշտ է ծախսելը, ցույց չտալով կանխիկը հնարավորություն է տալիս շատ բաներ շրջանցել։ Հիմա նաև կրիպտովալուտայի տարբերակը կա, որը ընդհանրապես վերահսկելի չի, հնարավոր չի վերահսկել, ու դա շատ վտանգավոր է կոռուպցիայի տեսանկյունից։ Ինչպես կանխիկ գումարներն, այնպես էլ կրիպտոարժույթները գրեթե անվերահսկելի են։ Վիրտուալ թողերով հրապուրված դատավորները դեռևս շատ չեն։ Մեր դիտարկած 200 դատավորներից միայն 3-ն են կրիպտոարժույթ հայտարարագրել։ Դավիթ Արղամանյան, վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Մհեր Արղամանյանի որդին է, դատավոր է 2021 թվականից Երևանի Առաջինատյանի ընդհանուր իրավասության դատարանում, հայտարարագրել է 4 տեսակի կրիպտոարժույթ։
Սամվել Յուզբաշյան, դատավորը նշանակվել 2022 թվականի հունիսին Գեղարքունիքի մարզում, նույն տարվա նոյեմբերից տեղափոխվել է Երևանի առաջինատյան, հայտարարագրել է 12 տեսակի կրիպտոարժույթ։ Անի Հարությունյան, դատավորը նշանակվել 2013 թվականին վարչական դատարանում և մինչ օրս էլ զբաղեցնում է այդ պաշտոնը, հայտարարագրել է 6 տեսակի կրիպտոարժույթ։ Հարությունյանը նաև 40 միլիոն դրամ կանխիկ գումար ունի։ Կրիպտոարժույթ ունի նաև վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի դատավոր Դիանա Հովանիսյանի ամուսինը, Էդգար Պետրոսյանը, որը կենտրոնի համատիրությունում էլեկտրոմեխանիկ է աշխատում։ Նա հայտարարագրել է 6 տեսակի կրիպտոարժույթ։ Աշխարհում կրիպտոարժույթներն անվերահսկելի են։ Հայաստանում ևս պաշտոնյաների կողմից կրիպտոարժույթով գործարքներ իրականացնելու վերաբերյալ օրենսդրական կարգավորումներ չկան։ Այսինքն, անձնունի կրիպտոարժույթ թե չունի, դրանով որևէ գործարք կատարել է թե ոչ, դա հայտարարագրելը միայն նրա բարի կամքն է։ Նման պայմաններում ըստ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի այն դիտարկվում է մյուս դրամական միջոցների վերաբերյալ կարգավորումների համատեքստում, անհրաժեշտության դեպքում հայտարարատուից պահանջելով կրիպտոարժույթով տնօրինվող դրամական միջոցները կամ գործարքները հավաստող նյութեր, օրինակ էլեկտրոնային պլատֆորմների արտապատկերներ եւ այլն։ Այսօր արդեն երկրները առերեսվում են մի փաստի հետ, երբ որ այդ կրիպտոարժույթները օգտագործվում են անօրինական նպատակներով, փողերի լվացման համար են ծառայում, հարկերից խուսափելու համար են ծառայում եւ ներկայումս տարբեր երկրներ փորձում են ձեռնարկել միջոցներ որոշակիորեն վերահսկելի դարձնելու իրավապահների կարողությունների զարգացումը եւ ընդհանրապես կարգավորման համակարգ իրավակարգավորումի համակարգ ստեղծելը առաջնակ քայլերն որ Հայաստանի կառավարությունը պետք է անի։ Ինչու են Հայաստանի դատավորներն այսքան խոշոր գումարները կանխիկ պահում։ Ու թեև օրենքը դա չի արգելում, բայց խոշոր կանխիկի ծակման աղբյուրը միշտ լինելու է կասկածելի, իսկ այդպիսի փողերը կոռուպցիոն ռիսկ պարունակող։